ազգային ժողովի մեծարգո նախագահ, մեծարգո փոխնախագահներ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, նախ շնորհակալ եմ այս քննարկումը նախաձեռնելու համար, չնայած անկեղծ ասած վստահ չեմ, որ առաջադրված հարցերի լուծման տեսակետից քննարկումը օգտակար է, բայց հանրությանը իրազեկելու տեսակետից և բարձրացված հարցերին պատասխան տալու տեսակետից անշուշտ օգտակար է։ Ես արդեն հասցրել եմ վերջին երկու օրերին տեղի ունեցող գործընթացը, կամ նույնիսկ կարող եմ ասել վերջին 5 օրերի ընթացքում տեղի ունեցող գործընթացը վերնագրել, ասկ այն մասին, թե ինչպես իրեն ընդդիմություն հորջորջող որոշակի շրջանակներ ամեն ինչ անում են, որպեսզի ադրբեջանական զորքը հանկարծ չլքի Հայաստանի Հանրապետության տարածքը, և հիմա փորձեմ դրա մասին մանրամասն խոսել։ Առիթ ունեցել եմ ասելու, այսինքն բոլորս գիտենք այն ինչ տեղի ունեցել մայիսի 12-ին, և ես նախորդ նիստին, որը կարծեմ մայիսի 13-ին կամ 14-ին է տեղի ունեցել, այդ պահից մեր գնահատականներին և գործողություններին անդրադարձել։ Եվ հիմա ուզում եմ ասել, թե այդ գործողությունները ինչ արդյունքներ են տվել։ Նախ ես հիշեցնեմ, իմ գնահատականը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի գործողությունների նպատակը սահմանային ռազմական բախում հրահրելն էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի Սյունիքի մարզի ամենանեղ հատվածում, որը մոտավորապես 26 կիլոմետր է, և շղթայական ռեակցիայով ժամերի ընթացքում այդ ռազմական գործողությունները տեղափոխել Հայաստանի Հանրապետության տարածքի խորք, չնայած այս դեպքում խորք ասածը հարաբերական է, որովհետև այդ հատվածում 26 կիլոմետր է լայնությունը, և իհարկե հետագայում կարող են լինել այլ իրադարձություններ, բայց կարող էր տեղի ունենալ փաստ, որը շտկելը իր մեջ բարդություններ կներառեր։ Իրադրությունը գնահատելով մենք որոշել ենք գնալ իրադրությունը հսկողությունից բաց չթողնելու և դիվանագիտական եղանակներով հարցը կարգավորելու ճանապար։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ջանքերի արդյունքում, ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա այն դեպքն է, որ ես միանշանակ և աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային, համակարգված և արդյունավետ, որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս, համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը և Հայաստանի ինքնիշխան տարածքը նրանց լքելու անհրաժեշտությունը։ Եվ եթե տեղյակ չեմ, ասեմ, որ րոպեներ առաջ ընդամենը Եվրախորհրդարանը ընդունեց մեր ռազմագերիների վերադարձի հետ կապված բանաձև, և վերջին պահին բանաձևում լրացում կատարվեց ի պաշտպանություն Հայաստանի տարածքային ամբողջականության։ 607 պատգամավոր կոմ քվեարկեց և ընդամենը 28 թե 27 պատգամավոր դեմ քվեարկեց։ Եվ սա կարևոր է, և ընդ որում ես ուզում եմ ասել, որ երբ որ խոսում եմ միջազգային կոնսենսուսի մասին, պետք է արձանագրեմ, որ այդ կոնսենսուսի մի հատվածը արտահայտված է հրապարակայինորեն, մի հատվածը գոյություն ունի, արձանագրված է աշխատանքային մակարդակում։ Հիմա որն է եղել և շարունակում մնալ մեր դիրքորոշումը։ Մեր դիրքորոշումը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը առանց նախապայմանների։ Այս իրավիճակի քննարկման արդյունքում, սակայն, քանի որ կա փաստ, որ մենք չունենք դեմարկացված
դելիմիտացված եւ դեմարկացված սահման Ադրբեջանի հետ, համենայն դեպս անկախության հռչակումից հետո, ստեղ ծագում է մի շատ կարևոր հարց։ Լավ, այս իրավիճակը իրադրությունը լուծեցինք։ Եթե հաջորդ պահին, հաջորդ փուլում էլի նմանատիպ իրավիճակներ ստեղծվեն, ամեն անգամ մենք այսպիսի միջազգային աղմուկ կոնսենսուս ձևավորելու ճանապարհով ենք գնալու, ի վերջո մենք ունենք մի իրադրություն, որը ձևավորվել է բոլորիս հայտնի հանգամանքներում, եւ այդ իրադրությունը պետք է կառավարվի։ Եվ այդ ընթացքում ձևակերպվել է առաջարկ, որ ձևավորել հանձնաժողով երակո, որ կզբաղվի այդ հարցերով։ Եվ այդ, ես ասեմ, որ ես կորեկտ չեմ համարել, որ կառավարությունը աշխատանքային փաստաթուղթը, որ դեռ քննարկումների փուլում է հրապարակի, ընդհանրապես շատ վատ եւ անլուրջ վիճակի մեջ կդնի որևէ կառավարության, բայց քանի որ հրապարակված է ընդդիմության կողմից, ես ասեմ, որ այո, դա այն միակ եւ եզակի փաստաթուղթն է, որը օրուկես կամ երկու օր գտնվում է մեր աշխատանքային շրջանառության մեջ։ Այդ փաստաթղթի մեջ ո՞րն է ամենակարևոր դրույթը։ Նա աշխատանքային պրոցեսը, ամենակարևոր դրույթն այն է, որ կողմերը պարտավորվում են, որ սահմանային իրադրություններ լուծում են ոչ թե ինչ-որ զորքերի փոխադարձ շարժերով, այլ միայն դիվանագիտական, քաղաքական ճանապարհներով։ Ընդ որում, ես ուզում եմ ասել, արդյոք սա ինչ-որ նոր գաղափար է։ Ոչ, որովհետև ես այդ մասին հայտարարել եմ այս ամբիոնից։ Ես այդ մասին հայտարարել եմ անվտանգության խորհրդի, կարծեմ, մայիսի 17-ին նիստում, երբ որ ասել եմ, որ Ադրբեջանը ուզում է, որ դա տեղի ունենա դեմարկ սահմանների ճշտման գործընթացը տեղի ունենա երկկողմ ֆորմատով, բայց քանի որ մենք Ադրբեջանի հետ չունենք դիվանագիտական հարաբերություններ, մեր դիրքորոշումն այն է, որ դա պետքա տեղի ունենա երակոմ ֆորմատով։ Եվ բայց մյուս կողմից շատ կարևոր է, որ մենք արձանագրել ենք հետևյալ դիրքորոշում, որ կամ այդ հանձնաժողովների ձևավորումը պետքա տեղի ունենա այն բանից հետո, երբ որ Ադրբեջանի զինված ուժերը կլքեն մեր երկրի տարածքը եւ կհայտնվեն մեր սահմաններից անդին մայիսի 10-ի ստատուս քվոյի համաձայն, կամ մենք փաստաթղթի մեջ կարձանագրենք այդպիսի դրույթ, որ ասենք ինչ որ մի ժամկետում, 3 օրում, 4 օրում այդ զորքերի հետ քաշման գործընթացը տեղի է ունենում։ Սա է ըստ էության ամբողջ պատմությունը, և ես ուզում եմ ձեզ ասել, որ չկա և չի կարող լինել ոչ մի գաղտնի հավելված, այսինքն այս մեկը հրապարակայիններ, մի հատ էլ կողքից գաղտնի կա, այսինքն սա ինքնին աշխատանքային գաղտնի փաստաթուղթ, այդ փաստաթուղթ ձեռք բերողը, այդ ոնց է, որ այս գաղտնի, այս հատվածը ձեռքա բերել են, մյուս հատվածը ձեռք չի բերել։ Կամ էլ դուք խոսում եք ընդհանրապես հանրության արձագանքի մասին, ես հասկանում եմ, որ մենք բոլորս շատ լարված ենք և շատ ծանր ճանապարհի միջով ենք անցել և անցնում բոլորս, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է պարզ բաներ չնկատենք։ Օրինակ հրապարակում է թուղթ, որի տեքստի 90%-ը փակված է, ասում է, սա ապացույց, որ հերթական դավադրությունն է։ Հարց չի ծագում, բայց եթե ապացույցն են, չի՞ եք փակել տողերը։ Չեն թակարակը բացեք, որ բոլորը տեսնեն, որ ահա այդպիսի դավադրություն է տեղի ունենում։ Ասում են, ինչի՞ է վերևը գրած բան, պրիլաժենիա, հավելված։ Ըստ ամենայնի կամ վրիպակա, կամ պետք է լինել պրոյեկտ, գրած է պրիլաժենիա, կամ էլ դա առաջարկա դիտարկել որպես նոյեմբերի 9-ի հայտարարության հավելված։ Այսինքն դա
անկեղծ ասած այնտեղ մեծ ուշադրության չի արժանացել, որովհետև այդ փաստաթուղթը այնպես չի, որ բանակցված, համաձայնեցված եւ ստորագրությամ դրված փաստաթուղթը, որ այդ դետալներով մենք քննարկենք։ Հիմա ասում են ժողովրդի հետևում այդ ինչ այդ նույն փաստաթուղթ եք պատրաստվում ստորագրել։ Այդ նույնն է, թե ասեն ժողովրդի հետևի Ռուսաստան նախագահի հետ այդ ինչ հեռախոսազրույց եք ունենում։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը, հայտարարությունը ոնց որ բարձր մակարդակում հանդիպում տեղի ունենա, ասեն, որ ուզում ենք հայտարարություն ընդունենք, որ ստեղծում ենք միջկառավարական հանձնաժողով, կամ նոյեմբեր հունվարի 11-ին հայտարարությունը Մոսկվայում եռակոմ ֆորմատով ստորագրվել է, հրապարակվել է, ճիշտ է։ Բայց ինչու՞ չի ծագել այդ նույն հարցերը։ Կամ նոյեմբերի 9-ի հայտարարության վերաբերյալ հայտարարում են, ասում են, դա հակապետական է, դա պետք է վավերացնել, դա փաստ է։ Բայց դիմությունը ինչի՞ չի ասում, մենք գալու ենք եւ չեղյալ ենք անելու այդ հայտարարությունը։ Հասկանում եք, ասում են, ահա պիտի վավերացվեր, հակապետական է, բայց որ մենք լինենք իշխանություն, չենք չեղարկելու։ Այսինքն դուք էլ եք։ ԱԳՆ-ի պահը։ Արտաքին գործերի նախարարությունը տեղյակ չի։ Այդ փաստաթղթերը ստացվում են արտաքին գործերի նախարարության խողովակներով։ Ես ո՞նց եմ ստանում դա։ Ո՞նց եմ ես դա ստանում, կարա մեկը բացատրի։ Դա տրվում է Ռուսաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանատուն, դեսպանատունը ուղարկում է նախարարություն, նախարարին, նախարարն էլ ուղարկում է ինձ։ Հիմա այնպիսի ժամանակներ են, մարդիկ, ես իմ երևի Միշիկի անուն լսելիս ոտերները թուլանում է, ասում են, մենք չենք։ Հա, ես խոսեցի ընդդիմության ջանքերի մասին։ Ընդդիմությունը ամեն ինչ անում է, որ զորքերը դուրս չգան։ Եվ ես ասում եմ, այդ մարդիկ Ադրբեջանի քարոշչական ազդեցության, քարոշչական պայքարի գործակալներ են։ Ես կասկած չունեմ։ Իրանք չեն ուզում, որ զորքը դուրս գա։ Իրանք ընդհակառակը ասել են, որ այս այսպես պատերազմը լինելու, իրանք մի շաբաթ ամեն օր սպասում են, որ այդ պատերազմը կանա, եւ չեն կարողանում տանել այն իրավիճակը, որ իրավիճակը ինչ որ ձևով թեկուզ դժվարությամբ կառավարվում է։ Մի ժամանակ մեզ մեղադրում էին, որ մենք պատերազմը չենք կանխել, հիմա էլ մեղադրում ենք, որ պատերազմը թույլ չենք տվել։ Եվ ես ձեզ ուրիշ բան ասեմ, այս բանակցությունների ընթացքում ադրբեջանական կողմից ձևակերպող թեզեր կա, որ ես նախ մեր ընդդիմության ներկայացուցիչներից եմ լսում։ Հետո մի կես ժամ անց, մի ժամ երկու ժամ անց ասում են, գիտեք ինչ, Ադրբեջանը սենց դիրքորոշում ունի։ Բայց դրա մասին առաջինը օրինակ հայտարարել են մեր ընդդիմության ներկայացուցիչները, ովքեր կրծքով պաշտպանում են Սյունիքի մարզը։ Իբր ես համոզված եմ, որ այս թուղթներ ընդդիմության ձեր հայտնի մարդիկ ստացել են եւ մյուս թղթերն է ստանում են ադրբեջանական կողմից։ Դա իմ վերլուծության հետևանքն է։ Հիմա ինչ է ասվում էստեղ։ Ասում է, որ կա խնդիր դեմարկացիայի եւ դելիմիտացիայի։ Ինչա դելիմիտացիա։ Դելիմիտացիան հետեւյալն է, որ կողմերը համաձայնվում են, թե սահմանի նշումը ինչ քարտեզների հիման վրա պետք է անեն, եւ այդ համաձայնությունները տեղափոխում են, գծում են քարտեզի վրա։ Դեմարկացիան է, երբ որ այդ քարտեզով գնում են, այդ GPS-ով տեսնում են այս կոորդինատը, այն կոորդինատն է, որ քարտեզի վրա գրած է, թե չէ։ Եվ դեմարկացիան, դելիմիտացիա մի օրվա, երկու օրվա գործ չի։ Օրինակ, եթե խորթային մեր տարածաշրջանի երկրները ոչ մեկը
չնայած 30 տարի առաջ սկսել են դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացը, ոչ մեկը մեր տարածաշրջանի երկրներից ավարտին չի հասցրել այդ գործընթացը։ Եվ հանդատ խոսվում է, որ մենք ինչ որ տարածքներ են հանձնում, ես են անում, այդ դեմարկ սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետությունը այսօր Արցախյան առաջին պատերազմի արդյունքում հետևանքով 70 շուրջ ավելի քան 70 քառակուսի կիլոմետր սովետական Հայաստանի տարածքներից գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Այսօր մենք սահմանամերձ գյուղեր ունենք, որ 30 տարի այդ սահմանամերձ գյուղերը չունեն վարելահող։ Այդ գյուղերի բնակիչները ապրում են եւ հող չունեն, որ մշակեն, այսինքն մարդիկ հող չունեն, որովհետեւ իրենց հողերը, որոնք իրենց սեփականությունն են, սեփականաշնորված են, օկուպացված են, այսինքն գտնվում են տարածք Ադրբեջանի հսկողության ներքո։ Այո, մենք էլ ունենք սովետական Ադրբեջանին պատկանած, սովետական Ադրբեջանի պատկանած տարածքներ, որոնք գտնվում են մեր զինված ուժերի վերահսկողության ներքո։ Ես ձեզ ավելին ասեմ, դեռևս 90-ականներից կան մարտական դիրքեր 90-ականներից Ադրբեջանի զինված ուժերի, որոնք գտնվում են Հայաստանի Հանրապետության սովետական Հայաստանի տարածքում։ Եվ նախորդ անգամ պաշտպանության նախարարն էլ ասեց, հակառակ իրավիճակներ ունենք։ Եվ մենք հիմա պետք է ի վերջո խոսենք, հասկանանք ինչ ենք անում։ Կան ամենատարբեր տարբերակներ, օրինակ, եղած իրավիճակը արձանագրում ենք որպես պետական սահման։ Չգիտեմ, բոլորը չգիտեմ, ես մի անգամ էլի այս թեման ես մի քանի անգամ այս ամբիոնից բարձրացրել եմ։ Հիշում եք, մի անգամ հարց հնչեց հարցո պատասխանի ժամանակ, ասվեց, որ կան բանգլավների հարցը եւ այլն եւ այլն։ Ասի, հարգելիներս, իսկ ինչի չենք հիշում, որ մենք ունենք Արցվաշենի հարց։ Այսինքն ինչի ենք անընդհատ օտար պրոպագանդայի թեզերով խոսում մեր ներքին կյանքում։ Հիմա մյուս հարց կա, մեզ մեղադրում են, ասում են, հա դե գոնե Facebook-ը փակեիք։ Ախր ինչի Facebook-ը փակենք։ Որ ասեն, հա, թաքցնելու բան ունեն, Facebook-ը փակում են։ Մենք թաքցնելու ոչ մի բան չունենք։ Բացարձակապես ոչ մի բան չունենք։ Եվ նրանք, ովքեր ասում են, որ սկսած նոյեմբերի 9-ի հայտարարությունից, այո, մենք ասում ենք, որ մենք համոզված ենք, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը պետք է լիարժեքորեն իրագործվի։ Որովհետև նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման հանգամանքների վերաբերյալ ես բազմիցս բացատրություններ տվել եմ։ Հիմա ասում են նրանք, ովքեր դա հավանում են դավաճանություն, թող հայտարարեն, որ իշխանություն, հիմա նախընտրական շրջան, հա, թող հայտարարեն, որ իշխանության գալու պարագայում ստորագրությունը հետ են վերցնելու Հայաստանի Հանրապետության, թող հայտարարեն։ Մենք հակառակ ճանապարհով ենք գնում, եւ ես այսօր, այո, կառավարության նիստում շատ կարևոր հայտարարություն եմ արել, եւ ուզում եմ այստեղ էլ անեմ այդ հայտարարությունը։ Հիմա մենք պետք է այս կետից ընտրենք մեր երկարաժամկետ ռազմավարությունը։ Պետք է արդյոք մենք, հա, ի վերջո սահմանների դեմարկացիա, դելիմիտացիա ինչ է նշանակում։ Դա նշանակում է փակել այդ թեման, սահմանների անվտանգության թեման փակել, որովհետև փոխադարձաբար գալ համաձայնության, թե որտեղով անցնում պետական սահմանը, որը անձեռնմխելի է։ Հիմա այս համատեքստում հարցեր է հնչում, արդյոք սա նշանակում է, որ Ղարաբաղի հարցը փակվում է։ Ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել։ 1991 թվականի դեկտեմբերին, երբ որ Ալմաթայում ընդունվեց հռչակագիր անկախ պետությունների համագործակցության ստեղծման վերաբերյալ, այդ հռչակագիրը բոլոր երկրները ստորագրեցին, ճանաչելով
միմյանց տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Եթե այս առումով խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերին։ Եթե կա այդտեղ խնդիր, եթե այդտեղ խնդիր կա, այդ խնդիրը ստեղծվել է 2010 թվականին այս դահլիճում, երբ որ ընդունվել է վարչատարածքային բաժանման մասին օրենքը, որտեղ արձանագրվել է, որ շուրնուխից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է, որ Սև լճից այն կողմ Ադրբեջանի Հանրապետությունն է։ Հիմա այս աղմուկը ինչի մասին է, մեկ կարա ինձ բացատրի։ Հարցը ինչու՞, ասում է, չենք կարա ընտրություններից հետո անենք։ Այսինքն, հիմա այս կառավարությունը պետք է ասի, գիտեք ինչ, Հայաստանում իշխանություն չկա, մենք չենք այս հարցը զորքերն եկել են, ոչինչ, թող մնան։ Մենք չենք այս հարցով զբաղվում, ընտրությունները կլինեն, կլուծենք։ Հետո քարոզարշավի ընթացքում մի տեղից էլ մտնեն, որտեղ իշխանություն չկա, չէ՞, երկրում երկրորդ տեղից էլ մտնեն։ Հետո ստիպված լինենք ռազմական, էդ էլ էին ուզում, չէ՞, առաջինից ընդդիմությունն ասում են ռազմական դրություն։ Չէ՞, սկզբից ասում էին, որ այս հատուկ արել են, որ ռազմական դրություն մտցեն, ընտրությունները չեղարկեն, հետո մի օր անցավ, ասում էին ռազմական դրություն մտցրեք, ընտրությունները չեղարկեք։ Այդ հանձնաժողովը ինչպես է ստեղծվելու։ Ես ուզում եմ ձեզ ի գիտություն եւս մեկ դավադրություն բացահայտել։ Դեռևս 2020 թվականի նոյեմբերին Հայաստանի Հանրապետությունում ստեղծվել է սահմանազատման հարցերով միջգերատեսչական հանձնաժողով, որի մասին Արտաքին գործերի նախարարությունը կրկին գաղափար չունի, որովհետև հանձնաժողովը ղեկավարում է Արտաքին գործերի նախարարի տեղակալը։ Բայց Արտաքին գործերի նախարարությունը բնականաբար ոչ մեկ դրա մասին տեղակ չի, ուրիշ գերատեսչություններն էլ տեղակ չեն։ Հա, այն մասին, որ պայմանագիրը պիտի վավերացվի, ես ուրիշ բան, որ ասվի դելիմիտացիայի արդյունքներ, ես չգիտեմ, այդ իրավաբանները պետք է ասեն։ Եթե ասվի, որ դելիմիտացիայի արդյունքները պետք է վավերացվի, այդ ուրիշ բան։ Բայց ասենք, օրինակ, եթե հունվարի 11-ին ընդունվել է հայտարարություն, որ կոմունիկացիաների բացման մասով երակող հանձնաժողով է ստեղծվում փոխվարչապետերի գլխավորությամբ, այն ժամանակ այս աղմուկը ինչի՞ չի եղել, ինչի՞ չեք ասել, բա բերեք վավերացնենք։ Դա վավերացման անհրաժեշտություն ընդհանրապես չկա, որովհետև կարելի է խոսել արդյունքների վավերացման մասին, բայց նույնն է, ասում եմ, թե ասեք, որ ժողովրդի թիկունքում ինչեք Ռուսաստանի նախագահի կամ Ֆրանսիայի նախագահի հետ հեռախոսազրույց ունեցել, բա միակ բացեք այդ, ինչ եք խոսացել։ Այսինքն, ես չեմ ազգամ, ստա սովորական աշխատանքային գործ ընթացը։ Ու հիմա եմ մարդիկ, ովքեր տողերը սևով պակել են, հարություն էդ մարդկանցից պատասխան պահանջ, հիմա բացված են տողերը, հիմա մեկը թողասի տեղ հակապետական դավադրությունը, որ տեղա։ Հիմա էլ ասում են իրեք հոդված կա, որ տարել են իրեք ուրիշ տեղ, բայց թե դուք 8 հոդվածը, 7 հոդվածը կարողացել եք ձեռք բերեք, էդ ո՞նց է, որ իրեք հոդվածը հենց խորը տեղ են պահել։ Հա, ու այդ ինչի համար արվում, գրում են, որ Փաշինյանը մեկուսացրել է բոլոր պաշտոնյաններին, ոչ մեկ ոչ մի բանից տեղյակ չի, բոլորը ամեն ինչից տեղյակ են, ով որ դրանից պիտի տեղյակ լինի։ Անվտանգության խորհրդում, ասում եմ, այդ հարցը, հա, անվտանգություն, ճիշտ նշեցիք, այս ամեն ինչի մասին անվտանգության խորհրդի քարտուղարը հարցազրույց է տվել, պարզաբանում է տվել 2 օր առաջ։ Ինչի՞ չի ասել, ժողովուրդ ջան, այս փաստաթուղթն ենք քննարկում, որովհետև դա անլուրջ է։ Որ աշխատանքային փաստաթղթերը հենց էլ մեր սեղանին չասած, արդեն դնենք ինտերնետում, ասենք, ժողովուրդ ջան, մենք այդ փաստաթղթը կարող է եւ չստորագրվի։ Այդ փաստաթղթի վերաբերյալ մենք հնարավոր է առաջարկներ ունենանք, կարող է ուրիշները բան անենք, հետո հաջորդ պահին ասենք, վայ, ընդեղ ես մի բառ դուրս եկավ, ես մի բառ, դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։
Եբա հլա եթե տենց բանան էին, թո բացա, ինչ բանակցում էին 30 տարի Ղարաբաղի մասին, դե թող ինտերնետում դներ մի շիկը։ Ասեր հայրիկը որոշել է 7 շրջանները առանց նախապայմանի վերադարձնի։ Վարդեն 50 տեղի ունեցածի վիդեոյի մասին։ Սրա մասին արդյոք հաղորդվել է, թե չի հաղորդվել։ Ես գրառում եմ արել, ասել եմ, որ այն ելույթը գրել եմ, որ անվտանգության խորհրդի նիստում ելույթից հետո տեղեկացա, որ սահմանում լարվածությունը աճում է։ Եվ հետո հանդարտվեց այդ իրավիճակը, ինչ էր տեղի ունեցել, այո, հրազենի կիրառում տեղի չէր ունեցել, բայց սահմանի վրա հիմա, ախր, ես չգիտեմ, լավ եմ անում, որ սա ասում եմ, թե վատ եմ անում, ըստ ամենայնիվ չպետք է բանը սրան հասնի, բայց պետք է ասել, սահմանի ամբողջ երկայնքով տեղի էր ունեցել զանգվածային ծեծկրտուկներ, Զանգվածային ծեծկրտուկներ է տեղի ունեցել մեր և ադրբեջանցի զինվորների միջև։ Հիմա ասում են պաշտպանության նախարարությունը ինչի հերքեց հետո հաստատեց։ Որտեվ երբ որ այդ հրապարակվեց, դուք գիտեք պաշտպանության նախարարությունը բան են անում, զեկուցում են, որ հարցակվեցին մենք փախանք, Չէ, չեն զեկուցում տենց բան, ասում են հարցակվեցինք, վերջն արդյունքն են զեկուցում, ասում են դեպք հեղավ, բայց վերջը բան արինք, լուծեցինք, երկու ժամանց միջադեպից ադրբեջանի 3 րոպե կտրում է, ու տալիսա Հայաստանյան իր տեղեկատվական ազդեցության գործակալներին, այդ գործակալներն էլ տարածում են, այդ մարդիկ հակապետական մարդիկ են, ասում են, բայց 30 տարի, ազատագրված տարածքները և Ղարաբաղի կեսը տվել են, փաստացի, ես ինձ չեմ հղումանում, իրանց հրապարակային հայտարարություն, ինչի չեն հրապարակե, բա այդքան պատգամավոր եղեք Գեղեփարը Մարությանը, ինչ է մի անգամ հել էլ ասել, հրապարակեք, էդ ինչ եք բանակցում էդ տեղ, մի անգամ ինչի չեք ասել, Հիմա կարող ասեք, հրապարակեք, բանը երեք Ռուսաստանի նախագահի ինչ եք խոսել, նախորդ օրը Ֆրանսիայի նախագահի ինչ եք, մենք պատրաստ ենք, ես նեն չի, որ պատրաստ չեմ, բայց ամոթը, մարդիկ լավ, էլ մեզ հետ ոչ մեկ ոչ մի բան չի խոսա, կասեն ինչ հարց քննարկում ենք, բանը անում, Այս անլուրջ մոտեցումը, հա, ասում են պաշտոնական տեղկատվությունը վստահելի չի, բա պաշտպանության նախարարությունը իր նախորդ հայտարարությունը ինչի է հերքել նորից, ոտև իր համար կարևոր է, որ պաշտոնական ինքը ժողովրդին անկեղծ ազնիվ ասի, են ինչ որ կա, կամ այսօր ասում են, որ կրակոցների մասին են ասում, իրավիճակ շատ լարված է, ոչ մենք եկեք չթերագնատենք, Բայց այսօր այո կութի շրջանում եղել են հրաձգություն, բայց հետո կողմեր արձանագրել են, որ դա թյուր ըմբռնման արդյունքա եկել են, քննարկել են, որ իրար վրա չի եղել կրակոցը, այլ միջադեպա տեղի ունեցել։ Հարց էր ընչում, արդյոք հրապարակված այն փաստաթուղթն է, որի մասին ես ասում եմ, այո, ճշգրիտ այն փաստաթուղթն է, ճշգրիտ, որը իմ համոզմամբ Հայաստանի ինդիմադիր շրջանակները ստացել են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները իրանք ստանում են Ադրբեջանից, ինչպես և մյուս այլ տեղեկություններ ստանում են Ադրբեջանից։ Եվ այդ տեղեկությունները, բայց որ գաղտնի դավադրություն չկա, այդ ինչ գաղտնիք, կամ ասում են բանի նոյեմբերի 9-ի բանը, գաղտնի հայտար, երբ որ խոսքը նրա մասին է 30 000 զինվորի կյանք պտի պրկենք, թե չպրկենք, հա,
Հա ես վերցրել եմ իմ վրա այդ պատասխանատվությունը։ Սիրելի ժողովուրդ, ես հասկանում եմ, որ մենք բոլորս ծայրահեղ լարված ենք, դե մենք իսկապես պետք չի մեղմասացությամբ զբաղվել, իսկապես, այո, դժոխային մի ճանապարհի միջով ենք անցնում, բայց մենք պետք է անցնենք այս ճանապարհը։ Ես այսօր կառավարության նիստում ձևակերպեցի, որն է մեր նպատակը։ Մենք գիտեք ես նախորդ 30 տարիների մեր ամենամեծ դասը որն է, որ մենք կիսատ պրատ հարցեր պետք է մաքսիմումը անենք, որ չթողենք։ Գնանք հարցերի կոնկրետ լուծման։ Որովհետև ասում եմ, անկլավ, որ ասում են, ինչի չենք հիշում մենք Արծվաշենի մասին։ Մենք հետաքրքրված ենք Արծվաշենով, թե հետաքրքրված չենք։ Էդ էլ արձանագրում, որ ամենատարբեր կոմբինացիաներ կարող են լինել։ Հա, ոչ մի խնդիր, եկեք, ես չգինեմ, իրոք չեմ հասրել խորհրդակցել իրավաբանին, դեմարկացիայի արդյունքները վավերացման, թե հանրաքվեի, թե ինչ-որ բանի անհրաժեշտություն ունեն, շատ լավ, մենք 30 տարի արդեն, 30-ից մի քիչ պակաս, Վրաստանի հետ դեմարկացիայի պրոցես ենք անցկացնում, 30 տարի, և սահմանի 60%-ի վերաբերյալ մենք արդեն ունենք համաձայնեցված դելիմիտացիա, մոտապես 30% հետ կապված դեռ աշխատանք շարունակում է։ Բայց մենք պետք է լուծենք այս հարցերը։ Եվ ես այսօր կառավարության նիստում շատ ուզում եմ այստեղից էլ ասեմ։ Մեր խնդիրը որպես քաղաքական առաջնորդության խնդիր, որը պետք է լինի գնալ հարցերի կարգավորման, այո, պատասխանատվություն վերցնել, այո, դա անել բնականաբար ոչ թե դավադրությունների ռեժիմում, այլ հանրության հետ երկխոսության ռեժիմում։ Եվ մեծագույն խնդիրը մեր ժողովրդի համար խաղ զարգացման դարաշրջան բացելն է։ Մենք պետք է գնանք այս ճանապարհով, բայց իլյուզիաներ չունենանք, որովհետև ցավոք սա միայն մեզնից չի կախված, առանց իլյուզիաների, բայց մենք նշած ժողովուրդը պետք է իմանա, մենք ուր ենք ուզում տանենք իրեն։ Ես ասում եմ, որ ես մեր գործը դերը տեսնում եմ Հայաստանի համար խաղաղ զարգացման դարաշրջան բացելու հնարավորության մեջ։ Եվ այսօր ես տեսնում եմ, որ դրա հնարավորությունը կա։ Պարզապես պետք է քաղաքական կամք ցուցաբերել և կենացների տրամաբանությունից անցնել կիսատ թողած հարցեր լուծելու տրամաբանության։ Այո, մենք պետք է գնանք նաև Ղարաբաղի հարցի կարգավորման։ Այսօր վերջին 6 ամսում նոյեմբերին իմ հրապարակած ճանապարհային քարտեզի առաջին կետը վերաբերվում էր ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման պրոցեսին կամ Ղարաբաղի հարցի լուծմանը։ Այսօր կարող ենք արձանագրել, որ միջազգային հանրությունը, համանախագահող երկրները արձանագրում են, որ Ղարաբաղի հարցը լուծված չի և Ղարաբաղի հարցը պետք է լուծվի։ Եվ այո, պետք է Ղարաբաղի հարցը լուծվի։ Ինչ սկզբունքներով, ինչպես դա պետք է քննարկենք։ Չնայած ես դրա մասին արդեն ասել եմ, որ իմ պատկերացումն ենա, որ օրինակ տարբերակներ, իմիջալոց ասեմ, որ Եվրախորհրդարանի ընդունած բանաձևում արձանագրված է նաև ինքնորոշման սկզբունքը, շատ կարևոր է, որ այսօր Եվրախորհրդարան այդպիսի բանաձև ընդունում, որտեղ հարցի կարգավորման համատեքստում ընդգծում է ինքնորոշման սկզբունքը։ Եվ մենք, այո, մեր խնդիրը այս երկու օրվա աղմուկի մեջ, եթե փորձենք ինչ-որ մի ռացիոնալ բան ձևակերպել, հետևյալն է, որ մենք Հայաստանին պետք է այնպիսի առաջնորդություն, որ իր վրա վերցնի պատասխանատվություն խաղաղ զարգացման դարաշրջան բացելու համար։
Սա նշանակում է, որ մենք այո պետք է գնանք երկխոսության։ Սա նշանակում է, որ մենք այո պետք է գնանք կոմունիկացիաների բացման։ Սա այդ հարցն էլ ես անկեղծ ասած լավ չեմ հասկանում։ Մենք ուզում ենք երկաթուղային հաղորդակցություն։ Աշխարհ Իրանի Իսլամական Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության հետ։ Ուզում ենք Մենք ուզում ենք Ադրբեջանի տարածքով անցնենք, ուզում ենք Ադրբեջանը մեր տարածքով չանցնի։ Ոնց ենք սա պատկերացնում։ Է կարող ենք իրանք էլ չանցնեն, մենք էլ չանցնենք, բայց սա նշանակում է, որ մենք ինքներս մեր շրջափակման քաղաքականությունը ուզում ենք շարունակենք։ Չի կարելի էսպես եւ մենք պետք է գնանք լուծումների, բայց ես ուզում եմ մի բան ասել, որ Հայաստանի կառավարությունը երբեք դավադրությունների մեջ, սեփական երկրի եւ ժողովրդի մեջ չի մտել եւ չի մտնելու։ Եվ ուզում եմ արձանագրել նաեւ, որ թող Ադրբեջանի պրոպագանդիստները այս պրոցեսի մեջ մենակ վատ բան չկա։ Մենք անվանական ցանկը կարող ենք ասել, այսինքն արդեն ասելու կարիք չկա։ Տենետանունները հայտնի է։ Կան այդ մարդիկ, ասում եմ, մարդիկ կային 2020 թվին, ասում Ադրբեջանին, ասում են հարցակվի, ժամանակը հիմա է, հարցակվի Հայաստանի վրա։ Մարդիկ կային, որոնք ցույց են տալիս այն արահետները, որտեղ է թույլ բանը, առաջնագիծը։ Առաջնագծի հետ կապված, դուք մենք հասկանում ենք, որ մի քանի 100 կիլոմետր առաջնագիծը ձևավորվի։ Եթե ուրեմն ամբողջ Հայաստանը բոլոր գործերը թողներ, բացարձակապես ոչ մի բանով չզբաղվեր, եւ այն պայմաններում, երբ որ հնարավոր էր փորձել ֆորտիֆիկացիա անել այդ նոր բնագծերում, ոչ մի օր առանց որևէ մի օր դադար ունենալու, չէր կարող համատարած պարիս կառուցել, չէր կարող այս ժամանակաշրջանում։ Չեն կարող բացառվածը բոլորս ոչ մի ուրիշ բանով չզբաղվենք։ Սա չի կարող ու նույն վիճակում, ինչ որ մեր սահմանն է, մեր կողմից է վիճակը, նույն կողմից էլ իրենց վիճակն է։ Ես հիմա չեմ ուզում, ախր մանրամասներ կան, որ ընդհանրապես ասելու բան էլ չեն։ Եվ ուզում եմ ընդգծել, որ այս բոլոր գործողությունների նպատակները մարդիկ ուզում են ապացուցել, որ ապագա չկա այս երկրում։ Մարդիկ ուզում են հուսահատությունը դարձնել հիմնական դիսկուրս, ես ասում եմ, այդպես չի։ Եվ մենք այո, նախկինում էլ, հիմա էլ մեր երկրի ապագայի համար կռիվ ենք տվել և շարունակելու ենք այդ պայքարը, որովհետև դա մեր քաղաքական խաչն է, և մենք այդ խաչը միջև վերջ պետք է տանենք։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը մեզ այդ հնարավորությունը, ասում են ժողովուրդը չի վստահում, ժողովուրդը չի վստահում։ Այն համաշխարհային այդ ասում եք ժողովուրդը չի վստահում, հիմա հրապարակ են հրավիրել, քանի մարդ կա հրապարակում։ Ժողովուրդը այս այդ նշանակում է, որ ժողովուրդը չի վստահում։ Ես հենց ասում եմ ընդհակառակ, այդ ասողներին չի վստահում ժողովուրդը։ Եվ մենք դրանում համոզված են, համոզվելու առիթ կունենանք։ Շնորհակալություն։